ինչու այսպես հրատապությունը, անհրաժեշտությունը այս նախագծին, ինչով էր պայմանավորված, ինչու որոշվեց նման նախագծում շարքերի ներկայացնել, իսկ այս նախագծի մասին է քրեական ընդհանուր շարքերի գրողների չգնամուծի սրանը վերաբերում, եւ ինչով է պայմանավորված այն հետաքրքրությունը, որ ստացվեց նախագծի շուրջ։ Կարծում եմ ուշացել ենք, որ բավական առուց է խոսացում եւ ըստեյության հեղափոխություններ եղել է բազմաթիվ կուտակված հարցերի բաժնով, որոնց մեկն էլ հանցավորության աստիճաններ եւ այդ հանցավոր շրջանակների ներգրավվածությունը հասարակական քաղաքական արդեն մատակարարություն։ Այո, եւ բնականաբար մենք մի փոքր կարծում ուշացել ենք այս նախագծը ներելով, ինչու բուրոն քննարկումների տեղեկված կապտան դալը մնացան, որովհետև ինքնին ոչ ստանդարտ լուծման են գնում, իսկ ցանկացած ոչ ստանդարտ լուծումը միշտ առաջացնում է բուրոնքը։ Երբ որ ասում եք ուշացել ենք, պետք էր ավելի շուտ, որովհետև համալսարաններում, ամենուրեք քրեակատարողական հիմնարկներում, այսինքն ինքը լուրջ հետևանքներ է առաջացրել տարբեր մակարդակներում, բնականաբար հասարակական ոչ կարող է դրական երևույթներ լինեն նման արարքներից։ Դուք որոշակյություն տեսնում եք, այսինքն թիրախների հետ կապված որոշակյություն տեսնում եք, որովհետև քննադատում են, որ որոշակյություն չկա, ինչպես եք այդ խմբերին որոշելու, տարանջատելու եւ հատկապես հարելը ինչպես եք որոշելու։ Ես ասացի, որ մարդիրանքների եվրոպական դատանի վճիռներից մեջբերումներով եւ զուգահեռ տարա Վրաստանի օրենսդրության ձևակերպումների հետ, որոնք էապես չեն տարբերվում, անջիշտ էապես տարբերվում են դեպի այն, որ Հայաստանում իմ գնահատմամբ այս նախագծով շատ ավելի շատ է երաշխավորված իրավական որոշակության, շատ հստակ են ձևակերպումները ի տարբերություն վրացական փորձի, եւ եթե վրացական փորձը դիմացել է իրավական որոշակության թեստին մարդու իրավունքների եվրոպական դատարանում, ինչու՞ չպետք է դիմանա Հայաստանը։ Վիճակագրություն կա, ուսումնասիրություն, վիճակագրություն կա։ Այդ ցանկացած քրեական օրենսգրքի հետված կարող եք վերցնել, հասեք ոնց ենք տարբերելու այս մարդուն այն մյուս մարդուց։ Դա կլինի երևի բնական հարց, բայց ամեն անգամ այդ հարցին պատասխանելը դժվար է։ Փորձեցի հնարավորինս օրինակներով ներկայացնել։ Նույն մարդունյանքների եվրոպական դատարանի վճիռը, որ բացեք, այնտեղ կոնկրետ առարկներ են նկարագրվում, սպառնալիքով բնականանային վճարումը իրազդեցություն օգտագործելով կապի է մեջ է եղել այլ քրեական հերինակությունների հետ, քննարկել են բյուջեն կամ իրենց լեզվով ասած օբշակը, ապշակը կներեք, օգտագործելու ուղությունները, ձևերը, այսինքն իրավակ իրար պրակտիկան իսկ որևէ գործընթաց պիտյանի, թե եթե այսպես ասենք ինքնորոքով գող է արդեն քրեական պատասխանատվությունը արարքի համար է։ Այստեղ սփոտկաներ սովորաբար լինում են, մամուրը գրում էր, որ սփոտկաներ են լինում եւ այլը։ Այս ժամանակահատվածում ես 1.5-2 տարվա ընթացքում այդպիսի ժողովներ եղել են։ Նրանային նույնիսկ հանդիպել, օրինակի համար ծաղկաձորում նստեին իրար հետ, քննարկեին տարբեր հարցեր, ջան ասեին, ջան լսեին։ Հիմա ինքը այլի ներսում էլ կան անձիկ, ովքեր հանդիպել են սրճարանում, նկար կար։ Ես նման տեղեկություն չունեմ եւ բացառվածա, որ որևէ պաշտոնատար անձ Հայաստանի Հանրապետությունում գործող պաշտոնատար անձից ներգրավված լինի որևէ կրիմինալ շրջանակների հետ, եւ դա ուղղակի չնկատվի։ Նախկին իշխանությունների օրոք իհարկե ամեն ինչը հնարավոր է, ասում եմ անձամբ իրանք է կարող ունենալ։ Այդ անձինք այսպես թե այնպես քրեակատարողական հիմնարկների հետ հետո դուք էլ նշեցիք, որ զոննայով են դառնում։ Բնականաբար աջի ամուսնությունը վախեցում է այդ հարցը, թե իրենք ինչ ակնկալիքներ ունեն կամ իրենց գործող ազդեցությունը օգտագործելով ինչ կարգավիճակ կարող են ունենալ, եթե կարող է իրենց հարմար լինել կամ
ավելի հարմար լինել, քան այլ դասապարտեզների, որը քրեական տեղական հիմնարկներում բացառվում է։ Մի բան էլ, բան բացեն, ենթադրենք, դուք նշում եք դպրոցների եւ այլն, օրինակ դպրոցում այդպես ինչ-որ մեկը, չգիտեմ, ինչ-որ մի բան է փորձել ուծել կամ ինչ-որ ձևով իր ազդեցությունը այնտեղ օգտագործել է, ինչ-որ ֆունկցիաներ ուծելու համար։ Դա ահազանգով պետք է իրավապահ մարմինը փորձի հասկանալ, ինչ է տեղի ունեցել, իսկ ահազանգ պետք է լինի, թե ո՞նց է դաշնացել։ Խնդրում եմ հանկարծ ու հանկարծ այնպեսի մեկնաբանություն չլինի, որ եթե դպրոցական երեխաներից մեկը օրինակ հարված լինի նման գրականությամբ կամ իրեն հետաքրքրի կամ իրեն իր կյանքի որոշակի փուլում դուր գան երևույթները կամ ինքը դրա մեջ տղամարդկություն տեսնի, օրինակ ինքնահաստատվելու հնարություն ունի, սկսի նման օրինակել, կարող է երեխան քրական հոդվածով պատասխանատվության ենթարկել, դրա մասին չի պատգամավորները մեր հստակ նշում են, թե ինչ հետևանքների է ինքը բերում, երբ որ մենք թողում ենք, որ նշված անձինք հանգիստ իրենց գործունեությունը շարունակեն, հանցավոր առարկների շարք կատարեն, հովանավորեն այլ անձանց, որպեսզի հանցանքներ կատարեն, պարտակեն այլ անձանց հանցագործությունները, առանձին դեպքում իրենց կապերը օգտագործելով ազդեցություն գործադրեն դատավարական պրոցեսների վրա, դա առաջացնում է տարբեր հետևանքներ տարբեր տեղերում, բայց դա չի նշանակում, որ ուղղակի գաղափարախոսությունը կիսող է կամ կյանքի ինչ-որ փուլում դրա մեջ ինչ-որ ռոմանտիզմի տարեր տեսնող են գնելու այս հոդվածի կարծիքով։ Կամ այդ ամուններ տալ, որոնք այդ են, հա, այդ ոլորտում քրեական ենթամշակույթ կրողներ են, ոլորտում տարածված։ Իրավապահ մարմիններին հայտնի են Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր, հա, օրենքով գողերի անունները, ես կարող եմ մի քանի անուն հիշեմ, կարող եմ մի քանի անուն չհիշեմ, բայց ես չեմ անուններ հրապարակի, որովհետև կարծում եմ հասարակության համար դա պարզա է ու այնքան տարածված է, որ դա հավելյալ ինչ-որ պարզանում է։ Հարակից է կսողը խոսում էր այն մասին։ Եթե այս ընդհովում է, այդ նույն մարդիկ, որ դուք նշում եք բոլորին հայտնի են, շարունակում են անել այն, ինչ մինչ հիմա արել են, իրենք պետք է հայտնում են ճաղերի ետևում, այդպես է ստացվում։ Եթե այն, ինչ-որ հիմա իրենք անում են, պարունակում են, այն, ինչ-որ մենք նախատեսել ենք հոդվածների դիսպոզիցիայում, պետք է ենթարկվեն։ Հարակից զեկուցողից սպառնալիքներ էր ստացել, դուք ստացել եք։ Ամենից ինստամիչի մացված կան։ 20 տարի ազատազրկում են նախատեսում։ Ներողություն, հարակից զեկուցողը նշում էր, որ ինքը սպառնալիքներ է միջնորդավորված ստացել։ Դրան ինչպես եք վերաբերում եւ դուք սպառնալիքներ ստացել եք, թե ոչ։ Փորձել են միջնորդավորված քաղաքական աշխարհից։ Ոչ, որևէ սպառնալիք։ Զանգեր եւ այլն։ Ընդհանուր գեներ ծանոթ։ Չեմ ստացել, որ դա սպառնալի։ Եվ այլ թեմաների անդրադառնանք։ Պատգամավոր Վարդան Մուկասյանը նրա երկրորդին արդի քրեակատարողականում է գտնվում, այս կապը ձեզ պատճառ կարող է դառնալ նման սպառնալիքների։ Ես դժվարանում եմ ասեմ, ինչ կապ կարող է լինել, որպեսզի սպառնալիք հնչեցվի, բայց ցավում եմ կատարվածի համար եւ ցավում եմ, որ նման բան հնարավոր է դեռ։ Նկատում եմ քրեակատարողականներում անհանգստացած են այս օրենքով, դա կարող է պատճառ լինել որևէ ձև ազդելու կամ որոշակի անհանգստաց անհանգստություն կա, որոշակի առումով արհեստական ստացվում է նման մտնելով, բայց կարծում եմ քրեակատարողականներից մեկում դատապարտյալ էր ինքնասպանություն գործել 21 տարեկանը, սրա վերաբերյալ ինչ կասեք, եւ դատապարտյալներից մեկն էլ հիվանդանոցից փախուստ էր դիմել։ Ցավալի դեպքեր են, անում ինքնասպանությունը բնականաբար շատ ավելի ցավալի է, քան այս տարի 5-րդը, կարծեմ 6-րդ դեպքն է ինքնասպանության քրեակատարողական հիմնարկում, աշխատանքային խումբ ենք ձևավորում, բոլոր այս տարվա ինքնասպանության դեպքերը մանրակրկիտ ուսումնասիրվեն եւ անհրաժեշտ եզրահանգումներ արվեն, անպայման այդ մասով հետևողական ենք լինելու, իհարկե որոշ դեպքերում օբյեկտիվ հնարավոր չի վերահսկել այդ նմանատիպ դեպքերը, բայց շատ ուշադիր պետք է քննություն տարվի, թե քրեական գործով, թե ծառայողական քննության շրջանակներում, թե իմ ասած ֆորմատով ինչ վերաբերում է փախուստին, ցավոք սրտի քրեակատարողական ծառայությունում կան որոշ աշխատակիցներ, որոնց ծառայության մակարդակը որևէ կերպ չի փոխվում եւ մենք հույս ունենք, որ կփոխվի, ծառայության նկատմամբ բացարձակ պատասխանատու վերաբերմունք ունեն, անընդհատ երևի դուք հետևում եք, որ նույն քրեակատարողական ծառայության 1-ը ստորաբաժանում վերջերս հանցագործություններ բացահայտել եւ 3 քրեակատարողական ծառայողներ, որոնք կասկածվում էին թմրանյութ օգտագործելու դատապարտյալի հետ միասին հատուկ հմչական ծառայության կողմից, կարծես թե ձերբակալվեցին, եթե չեմ սխալվում, ձերբակալվել են կամ այլ, հետո նաեւ ստորագրություն չհրանալու մասին խախտման միջոց է կիրառվել, մենք հետեւական պայքարում ենք այդ երևույթին դեմ, շնորհակալություն։